Երևանի ավականու մարտի 17-ին գումարած հերթական նիստում, որը վարել է Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ Կամո Արեյանը, քննարկվել եւ հաստատվել է Երևան քաղաքի 2016 թվականի բյուջեի կատարման հաշվետվությունը, համաձայն որի եկամուտների մասով կատարողականը կազմել է 102.2%։ Հարցը ներկայացնող Երևանի քաղաքապետի տեղակալ Վահե Նիկոյանը նշել է, որ բյուջետային տարվա ավարտին պարտքեր չեն թողնվել եւ փաստացի կատարողականի սահմաններում ստանձնած բոլոր պարտավորություններն ամբողջությամբ ֆինանսավորվել են։ Ավականում եկալ որոշմամբ իգիտություն է ընդունվել Երևանի զարգացման 2016 թվականի ծրագրի իրականացման հաշվետվությունը։ Երևանի ավականու հերթական նիստում ավականու քննարկման է ներկայացվել նաև Մայրաքաղաքի Հալաբյան փողոցի համար 2 հասցեում Թումանյանի անվան զբոսայգու զբաղեցրած հողամասի մասով Սիմոնյան կրթական հիմնադրամին ընթացիկ տարվա համար հողի հարկի գծով արտոնություն տրամադրելու մասին որոշման նախագիծը։ Որոշման ընդունման անհրաժեշտությունը հիմնավորվել է հիմնադրամի կողմից մինչ այժմ զբոսայգու մեծածավալ բարեկարգման, ինչպես նաև այգու պահպանման ուղղությամբ կատարված աշխատանքներով, որոնք շահույթ ստանալու նպատակ չեն հետապնդում։ Զբոսայգին էլ մշտապես պահվում է բարեկարգ և օգտագործվում ըստ նշանակության։ Հաշվի առնելով վերնշված հիմնավորումը, ինչպես նաև կարևորելով տվյալ տարածքում Սիմոնյան կրթական հիմնադրամի Թումո կենտրոնի կողմից իրականացվող կրթական ծրագրերի դերն ու նշանակությունը, Երևանի ավականին ընդունել է որոշումը։ Ավականին հավանություն է տվել նաև Երևանի քաղաքապետի որոշմամբ ստեղծվող Հայկական ազգային կողմ շամարտի Երևանի մարզակում ՊՕԱԿ-ին անհատուց օգտագործման իրավունքով տրամադրելու նպատակով ամշամարտի և կող ազգային մարզաձևի զարգացման բարեկորցական հիմնադրամի նախագահի առաջարկով Երևանի Արարատյան փողոցի 90 հասցեում գտնվող ուսումնարանի մարզադպրոցի 3910 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով շենքն անհատույց օգտագործման իրավունքով Երևան համայնքին տրամադրելու մասին որոշման նախագծին, որով սահմանվել է նաև դրա հետ կապված գույքահարկի և հողի հարկի գծով արտոնություններ։ Նիստի օրակարգում ընդգրկված մյուս հարցերը ևս արժանացել են ավականու հավանությանը։ Երևանի ավականու նիստին հաջորդել է հարց ու պատասխանը։ Հերթական հաջորդ նիստը տեղի կունենա ապրիլի 26-ին։